Միջև ելույթների համար գրանցման անցնելը ցանկանում եմ պարոն Բաբայանին հրավիրել կենտրոնական ամբիոնի մոտ հաշվի ծանոթախմբի նախագահին, որպեսզի մեզ ներկայացնի սահմանադրական դատարանի դատավորի ընտրության արդյունքները. Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Դատավորների ընդհանուր ժողովը սահմանադրական դատարանի դատավորի թափուրտեղի համար առաջադրել էր Դավիթ Բալայանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 32-ը, քվեաթուփում առկա 32 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ Դավիթ Բալայան կողմ 32, դեմ 0։ Շնորհակալություն։ Այսպիսով որոշումը չի ընդունվել, արգելի գործընկերներ այժմ մտքերի փոխանակության համար գրանցում։ Արգելի գործընկերներ, հաշվի առնելով, որ ելույթի հնարավորությունները տևողությունը երկար է, առաջարկում եմ ելույթներով հանդես գալ արդեն վաղը մեր նիստի սկզբին, իսկ գործընկերներին հիշեցնում եմ, որ մենք ժամը 4:30-ից հարց ու պատասխան ունենք կառավարության հետ։ Շնորհակալություն։